Բարի ողջույն, սիրելիներ։ Այսօր կիրակի է եւ փետրվարի 13-ն է։ Սա նշանակում է, որ այսօր Երեգոյան մենկայլովս հիշատակելու ենք Տիանն ընտարածի տոնը, Տիրոջ ընտարած կնալու տոնը։ Եվ ինչպես Ղուկասի ավետարանի մեջ է ներկայացվում, եւ երբ ամեն ինչ կատարեցին Տիրոջ օրենքի համաձայն, վերադարձան Գալիլիա, իրենց քաղաքը Նազարեթ, եւ Մանուկը աճում ու զորանում էր լի իմաստությամբ եւ աստուծոշնորները նրա վրային։ Սիրելիներս, Տեսեք Սուրբ Մարիամ Աստվածածինը եւ Հովսեփը ամեն ինչ կատարեցին Տիրոջ օրենքի համաձայն եւ վերադարձան։ Տերն ընդ առաջը սիրելիներս ոչ միայն այն երևույթն է որ մենք գնում ենք Տիրոջ ընդ առաջ, այլ գնում ենք Տիրոջ ընդ առաջ, որը միսի ամեն ինչ կարողանանք կատարել, ինչպես որ Տերումես բոլորից պատվիրել է։ եւ այնուհետեւ երբ վերադարձան իրենց Նազարեթ քաղաքը, Մանուկը մեծանում էր Տիրոջ շնորներով եւ օրտնությամբ։ Սիրելիներս, ես կարծում եմ, որ երբ մենք կարողանում ենք օրենքի մեջ Տիրոջ падվիրանի մեջ հավատարիմ լինել եւ դառնում ենք Տեփի Աստված, մեր կյանքը փոխվում է՝ ծիծեռներով եւ ողորմությամբ։ Երբ երբ մենք ամեն ինչ կատարում ենք այնպես, ինչպես որ Աստված կուզենար, որ մենք կատարենք, փոխվում է մեր կյանքի ընթացքը։ Շատ դեպքերում նեղվում ենք ասելով, թե ինչու չի փոխվում, ինչու ոչ մի բան մեր կյանքում չի փոխվում, նույնն է, որովհետեւ մենք չենք փոխվում ջենք գնում դեպի աստված, որովհիսի աստծո հետ լինելուց հետո մեր կյանքի մնացած օրերը շնորով եւ օրտնությամբ լինի։ այնպես որ այսօրվա պատկամը մեզ ասում է՝ դառնանք դեպի աստված, գնանք ծիրոջ ընդառաջ, որովհիսի վաղվա օրը ծիրոջ ողորմությամբ անցկացնենք շնորհով եւ օրտությամբ։ աստված օրտնի, ամենքիս։